Ողջույն սիրելի հետևորդներ եւ իմ ալիքի այցելուներ։ Բարի գալուստ իմ համեղ ալիք։ Սելներ այսօր պատրաստելու ենք շատ համեղ վիտամիններով հարուստ աղցան։ Նախապես ասեմ, որ բաղադրիչները արդեն խաշել եմ եւ հիմա արակը կտրատեմ խաշած բազուկը, կվերածեմ խորանարդիկների եւ կլցնեմ ապակյա տարայի մեջ։ Սիրելիներ, եթե դեռ բաժանորդագրված չեք իմ ալիքին, կխնդրեի դա անեք հիմա, սեղմեք զանգակի վրա, որպեսզի բաց չթողնեք իմ նոր համեղ բաղադրատոմսերի ծանուցումները։ Այստեղ ավելացնելու եմ եգիպտացորենի հատիկներ, իհարկե պահազոյացրած, նախապես խաշած սիսեռ, պահածոյացրած կանաչ ոլոր, կարմիր լոբի խաշած, սև ձիթապտուղ, մանր կտրատած սող, և հիմա կպատրաստեմ շատ համեղ թանձրուկ, խնձորի քացախ, ձետ, համեմունքներից կօգտագործեմ սև աղացած պղպեղ, կորիանդրի աղացած կորիանդր ներեցեք, հիմա կպատեմ մի փոքր աղով և թանձրուկը կլցնեմ վրան։ Ահա մի լավ կխառնեմ, կթողնեմ մոտավորապես 5-10 րոպե, որպեսի համերը խառնվեն և կմատուցեմ։ Համեղ իսկապես վիտամիններով հարուստ աղցան։ Կարծում եմ սա նաև շատ կուրախացնի այս աղցանը պահք պահողներին։ Սիրելիներ, այսօր այսքանը, ես ձեզ մաղթում եմ, որ առողջ լինեք, առողջ ծնվեք և երկար ապրեք։ Մի մոռացեք բաժանորդագրվեք ալիքի, սեղմեք զանգակի վրա, որպեսի բաց չթողնեք իմ նոր համեղ բաղադրատոմսերի ծանուցումները։ Կհանդիպենք հաջորդ անգամ, առողջ եղեք, ցտեսություն։